գնում իրենց սերական պատկանելիությունը։ Հիմա երիտասարդներին հուզով հարցաչափակվեն գանք մեր բողոքի նոտան հղեն կամ ցույց տանք, որ չի կարելի։ Ձեզ ինչն է հատկապես հուզել։ Հատկապես որ Զարուհի Փոստանջանը քաղաքապետան մուտք էր գործել, տեղյակ է։ Իրենց հետ միասին, իրենց այդ պայքարողներից նաև կային LGBT համայնքի ներկայացուցիչներ։ Ես դեմ չեմ ինչ որ մարդկանց կողմնորոշման, ուղղակի դեմ եմ, որ այդ քարոզը չիրականացվի։ Իսկ ներսում լրատվամիջոցների առաջ այդ քարոզն էր գնում, մարդիկ չգիտեմ, աղջիկա տես տղամարդը աղջիկա տեսքով բան ծանրվում էր հայլիների մոտ, բան չգիտեմ, աղջիկա պահվածք էր իրենց։ Դա ձեզ դուր չի եկել։ Դե արդեն դա այլասերվացան քարոզը։ Ես չեմ ուզում երեխան դատենա, հասկանա, չգիտեմ, օմայգու կանգնող նովա ժամանակին տեղ կանգնում էին։ Նա ուզեմ հասկանալ, դուք նրանց դեմ եք պայքարում, թե Զարուհի Փոստանջանի։ Մենք պայքարում ենք, որպեսզի Զարուհու նմանները, ովքեր ուղեկցում էին նրանց, տեղ չգտնեն։ Այսօր էլի շոու էր խոստացել, իմ կարծիքով պետք է այդ շոուն իրականանար, բայց մենք ստեղ ենք, եկել ենք այդ շոուն դիտենք, իսկ չկան այդ շոուի։ Եղավ, շնորհակալություն։